Այստեղ իրանցից 32 հոգի մարտահայտ է։ Իրանք ասում են մենք համախմբված ենք, մենք կտեղ ենք կլնեմ։ Թե ես այս իրանք էլ են եկել այն օր։ Այ դե մի կողմը մի մեր քաղաքի խուլու համարներ են, ով այն շկապ ունի, ով այ իրանք են ընտեղ են լնում հիմի ասեք։ Հա։ Հա, կա։ Պարոն Համբարյան, այդ մի հոգին, պարզաբանը մաս սենց, ասմա մենք բոլորս ըտեղ միշտ հավաքվում ենք, ես գիտեմ ու մասնախոս։ Դե իրանք են որը 32 հոգով եկել են ստեղ։ Չէ, իրանք ուրիշ խումբ են։ Հա, իրանք էլ ուրիշ խումբ են։ Շորջան, բերեք, սա պատմություն չսարքենք, էլի, քվարկության բերեք, բոլորս արտահայտվենք, պրսնենք։ Չէ, թող իրանք գրանցվեն վերջում ելույթ։ Չէ, իրանք։ Հարգելի ավականո անդամներ, քանի որ հարցը ես ներկայացրել եմ, եթե հարցեր կա, պատրաստ եմ պատասխանել։ Հարգելի ավականո անդամներ, հարցեր կան ինձ որպես զեկուցողի։ Ահա մի լավ, մի լավ մի վարքան, իրանք էլ մեր քաղաքի ժողովուրդ են, իրանք խաթեր խոհես, մարդկանց դրծում չենք թողալու, պարոն Համբարյան։ 5 հոգով են գնում, թե իրանք էլ ասում են, մենք գալիս ենք, տեղ չունենք։ Թող, թող։ Հարգելի ավական անդամներ, քանի որ պարոն Փելեշյան, կարելի է մեծ բան ասեմ, քանի որ նման հարց եմ նաև նախապես ակնարկվել Տեղյակյան անձամ ես որպես ներկայացնող եւ ես դիրքորոշումը եւ հակառակ դիրքորոշումը, կարծում եմ ավական ունիստին ավական անդամների քվեարկության պետք դիրքորոշում արտահայտեն, եթե վերջում ինչ-որ հայտարարություններ կլինի, պատրաստ եմ բոլոր հայտարարությանը պատասխանել։ Իհարկե լսում եմ։ Այո։ Տարածքը տրամադրված աղեղի նախկինում, ինքը նաև ընդեղ որոշակի տնտեսական գործունեություն ծավալվում է, բայց ներսի սենյակում իրանք այն մարդիկ, ովքեր դիմել են մեզ, հավաքվում են եւ իրենց համար ասեմ, գիտեք ինչմա, իրանք իրար մեջ Վանաձորին ու Երևանին կոնֆլիկտ ունեն։ Պարզը ասեմ, իրանք ասում են մենք գալիս ենք, տեղ չկա մեզ նստելու, այս չկա, այն չկա։ Լավ, բերեք, պարոն Ալավերդյան, սա ճիշտ մի անգամից քվեարկելնա, տեսնենք ով ինչա քվեարկում։ Դե ես ձեզ ասեցի, պարզ։ Հա, իրանք ասում են 40,000, ասում են 40,000 դրամ փողենք վերունը, մեր տոկն ենք մուծեմ, մեր գազն ենք մուծեմ։ Հա, գիտեք ինչ կա, դա ուրիշ խնդիր ա, որ մի մենք իրան չթողանք այդեղ առևտուրանեն, բայց որ տարքը վերցնենք ձեզ տանք, ո՞նց կարանք մենք թենց բան անենք։ Լավ։ Հա, իրանք առանձին են, իրանք առանձին են։ Չէ, ոնց։ Չէ, լամի ոպը ձեր ներկայացուցիչ, ուրա, Գևոր, ուրա։ Այդ Կոստանյան Գևոր, այլ առաջ։ Արի, արի, դու էլ են օրստեղ։ Արի, քեզ ի՞նչ թղթեր են նոր ցույց տվել, որ սաղին խառնել ես, այլա բացատրի ես մարդկանց։ Քեզ նոր գագուանք ի՞նչ թղթեր բերին ցույց տվին։
Թե մի օրը էլի կներեք թողես ներկայացնի ես ամեն ինքնա եղե թող բան անի։ Սանս մենակ թողած խառնե։ Ասա ինչ չտես, նայ կարճ կոնկրետ քվի։ Բականի 2013 թվականին ումա տվե։ Տվելա խուլերի կրթամշակութային կենտրոնին, բայց այդ կազմակերպությունը 2008 թվականից պետրագիստրում գոյություն չի ունեցել, այսինքն իրավունքի առումով խախտում կա։ Վերագրանցվել է։ Ապես հաթա թղթեր այդ մարդիկ ցույց չտվեցին, դե ճիշտ է խոսան, չէ՞ սուտ խոսը։ Ճիշտ խոսում են։ 2008 թվականից նման կառույց պետրագիստրում գրանցված չկա։ Այսինքն ստացվում է, որ համայնքը չի իրացրել իր օրենքով պարտականությունները եւ հիմա շարունակում է նույն բան։ Լավ, մարդիկ ունեն մի հատ ուրիշ բան, զենք կարելի ասել։ Միրոպ։ Կնեք, բայց այս մարդիկ ունեն մի հատ զենք, դա բանը։ Դիմացի հարակած Հարգելի ավական ու անդամներ, դուք ընդեղ հազար տարածք ունեք, մեր ստեղի խուլու համարներին մեկ իրավունք չունենք 40 քառակուսի տարածք տանք, բայց դուք պետք է տանք, եթե դուք գաք ժողով ունենաք, տարածքի խնդիր ունենաք, մեզ կասեք, մենք ձեզ կօգնենք, հետ ինչ ես որ հիշեցիք, որ ժողովներ պետք է անեն իրանք, այն մարդիկ էլ ասում են, երբ կան բանալիները իրանց տա, կարող ենք մեր քաղաքի խուլու համարներին պետք է տեսնենք, թե դուք եկել եք։ Լավ, 39-րդ հարցը, ովքեր են կոմ։ Կոմ, մի օպե մեկ խանգարի, հետո ձեր հարցերը կտաք։ Թեմ, ընդսում եմ։ Քանի դեմ ա, մի օպե, 4։ Ձեռնպահ։ Ձեռնպահ կա, մի ձեռնպահ, վսյո, ոչ մնդում։ Լավ, մի օպե մեկ խանգարի, նիստ ավարտենք, ինչ հարցունեք, կտաք դուք մեզ։ Դուք այդ հարցերը մեզ չեք տալու, այդ ձեր ներկայացուցիչին, որ թողեցի կենոր դուք գնացիք Երևան, այդ մարդիկ 100 հոգով, 50 հոգով հավաքվեցին, եկան իրան աշխարհի փաստաթուղթը ցույց տվին, ինքը ձեր չանեց, վեկացավ, գնաց կամերա գտնի, գա, ունեմ ձեր։ Հաջորդ հարց։